O çimban çesi asın. İnçe suzun burası. Yes artan boş mi van işçem zarmanım. Չգիտեմ ոնց ինձ պահեմ, ինչ անեմ։ Ոչ մի բան էլ մի արա, ինչ պիտի անես։ Ինչքան փորձեցինք խառնվել, որ լավ ստացվի, այնքան ավելի վատ եղավ։ Չգնանք տեսակցության։ Լավ է լիելա, չգիտեմ, ես հիմա արդեն ոչ ինչ չգիտեմ։ Իմ ու Գագոյի վերջին խոսակցության ժամանակ Գագոն այնքան ներողություն խնդրեց, արդեն ես էի ինձ վատ զգում։ Գնամ ինչ ասեմ հիմա Գագոյին, ինչ էլ ասեմ, իրան պիտի վատ զգա։ Մի հուսադրող խոսք էլ ասեմ, հնչելու է որպես մեղադրանք։ Բայց ոչ մի բան անել էլ չեն կարող, հետ աղջիկը մեր տանը ապրել է։ Հետ է հասկացանք էլի ապրել է, էլ ոնց կլիներ ապրել է։ Ամեն օր հազար գործ ես անում, հազար հարց ես լուծում, հազար մարդու հետ նստում վեր ես կենում, ամեն ինչ հարթ ընթանում է, մեկ էլ գալիս ես տուն, անենց մի պրոբլեմա ծնվում, որ ոչ մի կերպ լուծում չես կարողանում տալ։